Սուրբ Գրիգոր Տաթևացի, Քարոզ, բուն բարեկենդանի, մարդը պատվի մեջ էր և չիմացավ, հավասարվեց ամբան անասուններին և նմանվեց նրանց։ Մարդը պատվի մեջ էր, քանզի ստեղծվեց որպես բոլոր տեսանելի արարածների թագավորու իշխան, և նրա համար ստեղծվեցին երկինքն ու երկիրը, բույսերն ու կենդանիները, ինչպես Սուրբ Գիրքն է ասում, ամեն ինչ նրան հնազանդ ստեղծեցիր և դրեցիր նրա ոտքերի տակ։ Քանզի բոլոր արարածները մարդու ծառաներն ու սպասավորներն են, ոմանք որպես լծկան, ոմանք որպես բեռնակիր, ոմանք էլ այլև այլ կարիքների համար, իսկ մարդը ոչ ոքի ծառան չէ, այլ ազատ է և ինքնակալ։ Այս է ցույց տալիս նրա կազմվածքը, որ դեպի վեր է ուղղված և ոչ թե անասունների պես կորագլուխ ի նշան հնազանդության։ Երկրորդ, մարդն իր մեջ կրում է բոլոր արարածների նմանությունը, քանզի անշունչների պես տեսանելի գոյացություն է, բույսերի պես աճում է, կենդանիների պես զգում և հրեշտակների պես գիտենում։ Այս պատճառով մարդը երկրի վրա փոքր աշխարհ է կոչվում։ Երրորդ, մարդու համար պատիվ է այն, որ Աստված նախ խորեց, թե ինչ ստեղծի և ինչպիսին լինի, ում վրա իշխի և ում պատկերն ունենա, և ապա ստեղծեց մարդուն, ինչպես ասում է, ստեղծենք մարդուն մեր պատկերով ու նմանությամբ և թող իշխի ձկներին ու ծովին։ Ով մեծ ասքանչ խորուրդ, երկինքը, երկիրն ու ծովը, արեգակը, լուսինն ու աստղերը ստեղծվեցին առանց խորուրդ անելու, մինչդեռ մարդու մասին նախապես խորում է Աստված, և նրա խորելով մարդը կար իր լինելույությունից առաջ։ Չորորդ, բոլոր արարածների համար ասաց և եղան, հրամայեց և հաստատվեցին, իսկ մարդուն ձեռքով ստեղծեց, ինչպես գրված է. Տեր Աստված վերցրեց երկրի կավը և նրանից ստեղծեց մարդուն, որ խորհրդը նշում է մարդու հանդեպ առավել հոգացությունը։ Հինգերորդ, ինչպես որ մեծատուն այրը, երբ կամենում է պատվել որևէ մեկին, նախ նրա կերակուրն ու ըմպելիքը, տեղն ու զարդարանքներն է պատրաստում և ապա նրան հրավիրում, այնպես էլ ամենից մեծատունը Աստված նախ պատրաստեց այն ամենը, ինչ անհրաժեշտ է մարդուն, զանազան կերակուրներ ու ըմպելիքներ, երկինքը որպես ծածկ, երկիրը որպես հատակ, լուսատուները որպես ճրակ, գեղաձայն երգեցիկ թռչուններով և բազմապիսի ծառերով դրախտը որպես բազմոց, և ապա մեծարեց մարդուն պատվելով, որպեսզի նայի բնե ոչ թե սին ու աղքատիկ, այլ առատ և լի բարիքների տեր լինի։ Վեցերորդ, մարդը ողջ աշխարհի կապն ու լրումը եղավ, քանզի նրանից առաջ եղած իմանալի և զգալի գոյացությունները, որ միմյանցից բաժան էին և հեռու, Աստված ժողովեց մի էության մեջ մարդուն կազմելով իմանալի հոգով և զգալի մարմնով, որով երևում է, որ մի է ողջ աշխարը, մի արարչի կողմից ստեղծված։ Յոթերորդ, անմարմինները զուրկ են մարմնավոր, իսկ մարմնավորները անմարմին բարիքներից, իսկ մարդուն Աստված պատվեց երկու բարիքներին էլ հաղորդ դարձնելով։ Քանզի ինչ որ ինքն ուներ, տվեց և մարմնավոր բարիքներն էլ չխնայեց ու չնախանձեց, ահա այս է մարդուն կրկնակի պատվելը։ Ութերորդ, Աստված մարդուն զարդարեց առաքինությամբ, որպեսզի ոչ միայն ձրի տուրքով, այլև վարձքով պսակի, քանզի հրեշտակները չեն կարող ոչ ավելացնել և ոչ էլ նվազեցնել իրենց գոյացական վարձքը, մինչդեռ մարդը կարող է աճել առաքինությամբ։ Իներորդ, մարդը երկու պատիվ ավելի ունի, քան մյուսները, որոնք են մեղքերի թողությունն ու մարմնի հարությունը,
Եվ այստեղ հոգին մարմնի, իսկ մարմինը հոգու շնորհիվ է վարձատրվում, քանզի մարմնի պատճառով ենք մեղքերի թողություն ստանում, մինչդեռ հրեշտակներն այդ չեն կարող ունենալ, որովհետև մեղքի ենթակա մարմին չունեն. Եվ քանի որ անմահ հոգի ունենք, նաև մարմնի հարության ենք արժանանում, որ նայլ կենդանիներ չունեն. 10. Քանզի մարդն արարչի պատկերով ստեղծվեց, որը գերագույն է բոլոր պատիվներից, ինչպես գրված է, Աստված մարդուն ստեղծեց իր պատկերով, այսինքն մտքով, բանականությամբ, անձնիշխանությամբ, սրբությամբ, բարությամբ և այլ հատկություններով, և նրան բնակեցրեց Ադենի անապական դրախտում, և իր պատվելի պատկերը զարդարեց լուսեղեն զգեստով ու անմահ կյանքով, ինչպես ասում է, մարդը պատվի մեջ էր. Սակայն մարդը, որ արարչի պատկերին խառնված ուներ նաև հողեղենի պատկերը, քանզի ինչպես գրված է, արու և էգ ստեղծեց նրանց, զրկվեց իր պատրից և նմանվեց անասուններին. Մինչդեռ Քրիստոսի համար չկա արու և էգ, ասում է առաքյալը, որից հետևում է, որ սրանով մարդը նման չէ Աստծուն. Իսկ թե ինչու Աստված արու և էգ ստեղծեց նրանց, այս մասին վարդապետները 5 պատճառ են նշում. նախ, որպեսզի պատկերը տարբերվի իր նախատիպից, քանզի ամբողջովին նմանը նույնն է. 2. Քանզի կամեցավ, որ մարդը հոգևոր բարիքի հետ նաև մարմնավորը վայելի։ 3. Որպեսզի ոչ միայն ձրիաբար, այլև մարմնի առաքինության արժանանա պարգևների, ինչպես որ վերա ասացինք։ 4. Որովհետև կամեցավ, որ մարդկանց բազմացումն այսպես լինի, քանզի երբ նրանք ընկան հրեշտակային կյանքից, կենդանիների նման բազմացան։ 5. Մարդկանց փրկության համար, որն իրականացավ փրկչի մարմնացմամբ, այս պատճառով մարմինը խառնվեց հոգու հետ, միջասահման կյանքով դրվելով դրախտի միջասահման վայրում, այսինքն մահվան և անմահության միջև, որպեսզի անձնիշխան կամքով ինչ որ ընտրի, այն էլ ստանա կամ մահ, կամ անմահություն։ Եվ նրա առջև դրեց բոլոր ծառերը, որոնք բովանդակում էին բարիքների և երանությունների ամբողջությունը, որպեսզի նրանցով մարդը միշտ մնար անմահության մեջ. Այս է մեր առաջին և սկզբնական կյանքը, որը կորցրինք և հարության օրը վերստին պիտի ստանանք։ Այլև մահվան սպառնալիքով մարդուն հրաժարեցրեց բարու և չարի գիտության ծառից, իսկ նա թողեց անմահ կյանքը, անսալով օձի պատրանքներին և հեշտանալով զգայություններով, կորցրեց իր մեջ աստվածային պատկերը և պատվեց անասնականը։ Այսպես մարդը հավասարվեց անբան անասուններին ու նմանվեց նրանց բարկությամբ, ցանկությամբ և այլ հատկություններով։ Այստեղ 3 հարց է ծագում։ Նախ, ինչու բարկանալն ու ցանկանալը մեզ համար մեղք է, իսկ կենդանիների համար ոչ։ 2. Ինչու ենք առավել հեշտությամբ մեղք գործում, քան բարիք։ Եվ 3. Ինչ պատճառով ենք մեղք գործում։ Ինչու անբան կենդանիների համար բարկությունը, ցանկությունը և մյուս հատկությունները բնական են համարվում, իսկ մեզ համար աղտ և մեղք։ Պետք է ասել, որ սրանք անբան կենդանիների համար ոչ միայն բնական են, այլև նրանց պահպանող հատկություններ, քանզի բարկությամբ են հարատևում գիշատիչ գազանները, և բազմացին կենդանիները ցանկությամբ են բազմանում։ Երկչոտությամբ են փրկվում նապաստակներն ու բոլոր տկար կենդանիները հզորներից, որ կրամոլությամբ են գոյատևում խոշոր կենդանիները, և ատելությամբ է ոչխարը խուսափում գայլից, խրոխտությունը պատվելի է դարձնում ձիուն և այլն։ Եվ սակայն այս գործերը, որ նրանց համար պահպանող նշանակություն ունեն, մեզ համար կործանարար են և մեղսալի, որովհետև նախ այս աղտերը նրանց մոտ չափավոր են, իսկ մարդու մոտ չափազանց։ Սրա պատճառը մեր միտքն է, քանզի ինչպես մշակն է աճեցնում բազմաբեղուն սերմը, այսպես էլ միտքը
չարը խորելով մեզանում բազմացնում է այս աղտերը։ Դա երևում է օրինակ բարկանալիս, երբ միտքը սրտի բարկությանը ող, քեն և նախանձ է հավելում։ Նմանապես ցանկությանը շնություն ու պորնոկություն է հանապաս հավելում, մինչդեռ անասունները պատշաճ ժամանակին են խառնակվում, և որկրամոլություն, բազմազան կերակուրներ ու ըմպելիքներ հորինելով և այլն, այս պատճառով սրանք մեզ համար աղտ և մեղք են կոչվում։ Երկրորդ, քանզի այս բաները կենդանիները գործում են ըստ բնական կարգի, իսկ մենք անբնական ենք դարձնում, ինչպես անպտող հողը, որ փչացնում է բարի սերմերը և փուշ աճեցնում, այդպես էլ մենք աստուծո տված բարի սերմերը չարի ենք փոխարկում։ Այսպես բարկությունը, որ բարի է ընդդեմ չարի, փոխարկում ենք ընդդեմ բարու, և կամ բարու հանդեպ ցանկությունը փոխարկում ենք չար ցանկության, այսպես և խոհականությունը վերածում ենք չար խորհրդածության ու խորամանկության, և սերը, որ պետք է առաստված ստացեինք, դեպի երկրավոր բաներն ու մեղքն ենք ուղղում։ Պետք էր ատել մեղքը, իսկ մենք արդարությունն ենք ատում։ Հոխորտալ էր պետք չարիքի հանդեպ և չհնազանդվել, իսկ մենք անհնազանդ ենք աստուծո օրենքին և հպարտանում ենք ընկերոջ հանդեպ։ Անարգում ենք մեր հոգին, որ աստուծո պատկերն է, և պատվում մեր մարմինը, որ անասունների պատկերն է, ինչպես ասում է, մարդը պատվի մեջ էր, բայց լքեց այն և հավասարվեց անասուններին։ Եվ այս երկու պատկերի, այսինքն աստվածայինի և անասնականի կառավարը մարդու միտքն է, որը զարգացնում է այն պատկերը, որը կամենում է։ Քանզի աստվածային պատկերը սրբությամբ և առաքինությամբ գեղեցկանում է մեր մեջ, իսկ մեղսական գործերով տգեղանում ու կորչում։ Ինչպես որ ժանգոտ հայելին չի արտացոլում մարդու պատկերը, իսկ մաքուր հայելու մեջ հստակորեն երևում է այն, այնպես էլ, երբ սրբվում ենք մեղքերից, նույն ժամ մեզանում պայծառանում է աստվածային պատկերը։ Ինչու մարդու համար առավել դյուրին է հակվել դեպի մեղքը, քան դեպի առաքինությունը։ Չորս պատճառով։ Նախ, որովհետև մարմինը ծանր ու վայրակարճ լինելով դյուրությամբ է միաբանվում մեղքի ծանրության հետ ընդդեմ հոգու, և դեպի վար քաշում այն, ինչպես որ քարը հեշտությամբ ցած է գլորվում լեռան բարձունքից։ Իսկ առաքինությունն ու միտքը թեպետ թեթև են, սակայն կապված լինելով մարմնի հետ, դժվարությամբ են մարմինն իրենց ետևից տանում, ինչպես երկանաքարը լեռան գլուխ բարձրացնելիս։ Երկրորդ, որովհետև զգայարանները անասնական պատկերինն են, որոնցով մարմինը դյուրությամբ բռնվում է մեղքի հեշտությամբ, իր ետևից քաշելով միտքն ու խորհուրդները։ Երրորդ, որովհետև մարմնական հեշտությունն անմիջաբար ներկայում է, իսկ հոգևորը հեռու ապագայում հույսի ակնկալությամբ, որի պատճառով հապաղում ենք հոգևոր գործերում։ Չորրորդ, որովհետև մանկությունից աշխարհի հեշտությանն ենք վարժված և ընտելացած, իսկ հոգևորին անընտել։ Իսկ թե ինչն է մեղքի պատճառը, այս մասին եկեղեցու Սուրբ Վարդապետներն ասում են, որ ամեն ոք մեղանչում է երեք պատճառով. նախ չարունակությունից, երկրորդ չար սովորությունից, երրորդ տգիտությունից։ Չարունակությունը լինում է ըստ մեր մարմնի խառնվածքի, քանզի տարժերի ավելցուկը կամ պակասությունը մեղք է առաջացնում մեր մեջ։ Այսպես, դառնամաղձոտները բարկացկոտ են, քանզի դառը մաղձը հրեղեն տաժն է, իսկ արյան խոնավ և ջերմ ավշային խառնվածք ունեցողները երկրաքարշ ու ցանկասեր, սև մաղձ ունեցողները ծույլ են և տրտմակյաց, իսկ ում մոտ օդի տաժն է առավել, նա թեթևամիտ է, անհամբեր ու հպարտ։ Չար սովորությունն այն է, երբ մարդ մանուկ հասակից չար միջավայրում ապրելով ու չար ընկերներից չար գործեր սովորելով,
հանապաստ նույնը գործելով ձերկ բերած սովորության համաձայն անխտիր մեղանչում է, քանզի, ինչպես ասում են իմաստասերները, երկար ժամանակ կատարվող գործը սովորություն է դառնում. Իսկ տգիտությունը Սուրբ գրքի և օրենքի, ինչպես նաև Սուրբ այրերի խրատների չիմացությունն է, որի պատճառով մարդ չարիքը որպես թե բարիք է գործում, քանզի բարիքները տարբեր են, կա բարի, որ զուտ և իսկապես բարի է, ինչպես Աստված, արքայության կյանքը և առաքինի գործերը, որոնցով նմանվում ենք զուտ և իսկապես բարի Աստծուն, և կա բարի, որ արտաքուստ է բարի երևում, բայց ներքուստ չար է բարու կերպարանքով, որովհետև եթե չարն ակնհայտ լիներ, ոչ ոք չէր գործի, քանի որ չարից բոլորը փախչում են, սակայն գործում են, որովհետև այն բարիով է պճնված լինում, իսկ բարին բոլորն են ցանկանում։ Այս պատճառով արտաքուստ բարին ցանկացողները որսվում են թաքնված չարիքով, ինչպես որ թռչունն է բռնվում թակարդով և ձուկը կարդով, քանզի արծաթասերին արծաթի գույնն է պատրում, պորնիկին հեշտախտությունը, գողին ունեցվածքի շաղը, և սրանցով մեղանչելուց հետո բոլորը մահվան են մատնվում, ինչպես Աստված ասաց նախաստեղծներին, որ օրը, որ ուտեք, մահով կմեռնեք։ Քանզի սա է մեր հոգու դրախտում բարու և չարի գիտության ծառը, այսինքն մեր միտքը, որի մեջ խառնված են բարին ու չարը, և չի կարողանում զանազանել, թե որն է իսկապես բարի և որը արտաքուստ կերպարանված։ Պտուղը չար գործն է, ծնված չար խորհուրդներից, խրատատու օձը սատանան է, որ խաբում է մեզ, իսկ պտղի գեղեցկությունն այն է, որ մեղքը հաճույք է պատճառում մեր զգայարաններին, բայց երբ գործում ենք, դատապարտվում ենք մահվան, քանզի ինչպես որ մեղրն են խառնում մահացու թույնին, այնպես էլ սատանան մեղքերի մահադեղին քաղցր հեշտությունները խառնում։ Ինչպես որ արեց այն ժամանակ Ադամին, այնպես էլ այժմ մեզ, և ինչպես որ Ադամն այն ժամ զրկվեց դրախտի անմահ կյանքից և Աստված տեսությունից, այնպես էլ այժմ ամեն ոք մեղանչելով զրկվում է արքայությունից և Աստված տեսությունից, և ինչպես որ Ադամն ընկավ անիցյալ երկիր և մահվան դատապարտվեց, այնպես էլ մեղավորը դժողք է ընկնում ըստ այսմ, հեռացեք ինձանից, անիցյալներ, դեպի հավիտենական խորը, և ինչպես որ Ադամը պտուղն ուտելով նույն ժամ հոգով մահվան մեջ հայտնվեց, թեպետ 930 տարի ապրեց և ապա մեռավ մարմնով, այնպես էլ մեղավորը մեղք գործելուց հետո հայտնվում է մահվան ու դժողքի մեջ, թեպետ և բազում ժամանակներ անց վախճանին է դժողք մտնելու։ Եվ երբ դատաստանի ժամանակ հարցաքննություն լինի, ինչպես Ադամի հետ եղավ, այն ժամ Ադամի պես կանիցվեն մեղավորները, և երկունքն ու ցավը կպատեն նրանց, ինչպես Եվային։ Եվ այն ժամ կդատապարտվի բանսարկու օձը նետվելով հավիտենական խորը, քանզի մեղքերին հետևում է դատաստանը, իսկ դատաստանին պատիժը։ Եվ դատաստանը վախճանին է լինելու, քանզի Տերը մի օր հաստատեց, որում դատելու է բոլորին, ուր դատավորն է Քրիստոս։ Երբ նա գա հոր փառքով Սուրբ հրեշտակների հետ, այն ժամ կբաժանի գառներին այծերից, այսինքն արդարներին մեղավորներից, այն ժամ չարերին կհատուցի տանջանքներ, իսկ արդարներին փառք, ըստ այսմ, ովքեր բարիք են գործել, հարություն կառնեն հավիտենական կյանքի համար, իսկ ովքեր չարիք, դատապարտության։ Եվ դարձյալ, մենք բոլորս պիտի կանգնենք Քրիստոսի ատյանի առջև, որպեսզի յուրաքանչյուրս իր մարմնով ընդունի այն, ինչ գործել է նախկինում, եթե չարիք է գործել, չարիք, եթե բարիք, բարիք։ Եվ այս ամենը պիտի լինի վախճանին։ Սակայն վերադառնանք մեր նախկին խոսքին, թե մեղքի չար գործերը տգիտությունից ենք գործում, քանզի բարին խառնված է չարի հետ, և տգետ մտքով չենք կարող զանազանել միմյանցից, որովհետև
ոչ բնական, ոչ անկիրթ և ոչ էլ զգայարաններին խառնված միտքը չի կարող զանազանել սրանք և ընտրել, քանզի բնական միտքը չունի շնորհի լույսը, անվարժը Սուրբ գրքի կրթության լույսը, իսկ զգայարաններին խառնված միտքը խապվում է զգայարանների կողմից։ Մինչդեռ շնորհով լուսավորված, Սուրբ գրքի կրթությամբ վարժված և զգայություններին չխառնված տեսական միտքն ընդունակ է ընտրել և զատորոշել կերպարանված բարին ճշմարիտ բարուց։ Արդ, այս երկու բարիները 10 կերպով զանազանվում են միմյանցից, նախ ըստ իմաստասերների կերպարանված բարին միայն անունով է բարի, բայց ոչ ըստ իրողության, իսկ ճշմարիտ բարին թե անվամբ և թե իրողությամբ։ Երկրորդ, սա սկզբում է բարի, իսկ վերջում չար, իսկ իսկապես բարին բարի է թե սկզբում, թե վերջում։ Երրորդ, ճշմարիտ բարին միաբնույթ է և ոչ հակասական, իսկ պիտակավոր բարին բազմաբնույթ և խառնակ։ Չորրորդ, սա արտաքուստ է բարի, իսկ ներքուստ չար, իսկ նա բարի է թե ներքուստ, թե արտաքուստ։ Հինգերորդ, սա մարմնի համար է բարի, իսկ հոգու համար չար, իսկ նա բարի է և հոգու, և մարմնի համար։ Վեցերորդ, սա բարի է այս կյանքի համար, իսկ հանդերձյալի համար չար, իսկ ճշմարիտ բարին երկուսի համար էլ բարի է։ Յոթերորդ, սա բարի է կյանքում, իսկ մահվան մեջ չար, իսկ զուտ բարին և կյանքում, և մահվան մեջ։ Ութերորդ, սա բարի է ժամանակավորապես, իսկ հավիտենապես չար, իսկ նա հավիտենական բարի։ Իններորդ, սա փոփոխական բարի է, իսկ նա անփոփոխ։ Տասներորդ, այս մարմնական բարիքով սատանային ու դժողքին են հաղորդ լինում, իսկ այն հոգևոր բարիքով անստեղծ և զուտ բարի Աստծուն արքայության ժառանգորդ լինելով։ Այս զանազանության մասին շատերը չգիտեն և կերպարանված բարին են գործում, որպես թե ճշմարիտը, որ մեղք է և չարիք։ Այսպիսով մարդ մեղանչում է նշված երեք պատճառներով՝ չար սովորության, չարունակության և տգիտության, որոնց բժշկությունը լինում է այսպես. Չար սովորությունը բժշկվում է բարի սովորությամբ, բարի միջավայրում, բարի ընկերների հետ բնակվելով, քանզի մարգարեն ասում է, «Սուրբի հետ սուրբ կլինես և անբից այրի հետ անբից», որովհետև ինչպես որ չարին սովորեցինք անձնիշխան կամքով, այնպես էլ բարուն ենք սովորում։ Տգիտությունը բժշկվում է գիտությամբ, Սուրբ գրքի սերտմամբ և Սուրբ հայրերի խրատներով, իմանալով Աստծո կանոններն ու պատվիրանները, որոնցով զանազանվում են չարն ու բարին։ Իսկ չարունակությունը բժշկվում է հեռու մնալով մեր մեջ ցանկություններ բորբոքող կերակուրներից, ինչպես որ վարելանյութը պակասեցնելիս մարում է հուրը, ինչպես նաև մարմնի տքնությամբ և չարչարանքներով։ Այս պատճառով, երբ պահքով հեռու ենք մնում ավելորդ կերակուրներից ու ըմպելիքներից և տքնությամբ ու աղոթքով չարչարում ենք մեր մարմինը, ազատվում ենք խառնվածքի չարունակությունից, որը դեպի մեղքն է ձգում։ Եվ սրբվելով մեղքերից, մեր մեջ վերստին պայծառանում է Աստծո պատկերը, որն ունեինք ի սկզբանե նախքան մեղանչելը դրախտում։ Եվ քանի որ ճշմարիտ է այս եղբայրներ, բռնադատենք մեր մարմինները, պնդանանք պահեցողությամբ, հաճախակի աղոթենք։ Մեր սրտերից հանենք չարիքը, սիրենք միմյանց Սուրբ սրտով և անկեղծ մտքով, դառնանք հարաստված, և նա կդառնա դեպի մեզ։ Ներենք միմյանց, որպեսզի նա էլ մեզ ների, գթանք աղքատներին, որպեսզի նա էլ մեզ գթա։ Քաղցածների համար հաց լինենք և մերկերի համար զգեստ, անտունների համար օթևան և հիվանդների համար բժիշկ, որպեսզի Աստված էլ մեր հոգու և մարմնի վերքերը բժշկի, ծածկելով մեր ամոթալի գործերի մերկությունը։
և մեր ժողովի հայրական օթևաններում ամենքին արժանացնելով մշտավետ ցնծության և անդրտում ուրախության ի տեր մեր Հիսուս Քրիստոս, որ օրհնյալ է հավիտյան. Ամեն։